Նման երաշխիք որևէ մեկը չի կարող տալ։ Այսօր որևէ երկիր երաշխավորված չէ պատերազմից։ Ընդհանուր մինչև Շվեյցարիայի նման երկիրը, որը ամբողջ աշխարհի ֆինանսական կենտրոնն է նաև համարվում, երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին վտանգված էր։ Այսինքն Հիտլերը ոչ թե չմտավ Շվեյցարիա նրա համար, որ վայ, այնտեղ գտնվում է շվեյցարական բանկը եւ ամբողջ աշխարհի հարստությունը, այլ այդ ժողովուրդը պարզապես պատրաստ էր պատերազմի։ Հրահանգավորվեց առաջի գիծը հետ քաշել, քաշվել սարերը, օգտագործելով տեղանքը, պայքարել գերմանացիների դեմ։ Այսօր Շվեյցարիան, որը համարվում է ամենապաշտպանված երկիրը միջազգայինորեն, Շվեյցարիայում բանակ չկա, մարտավարություն չկա, ռազմական զենքեր չկա, չի նորացնում, չի թարմացնում իր զինատեսակները, իհարկե թարմացնում է։ Խնդիրը այստեղ մեր կառավարության տհասության մեջ է, եթե կարելի է այդպես ասել, որ հավատում են ընդամենը խոսքերի։ Իսկ թղթով եկած խաղաղությունը ինչ որ բան, ինչ որ մեկը կարող է երաշխավորել։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որը նույն ձև ինչ որ համաձայնագիր էր։ Այսօր որևէ մեկը դրա մասին խոսում է, կամ այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթով սահմանված կետերը պահպանվեցին, որ Թրամփի կողմից սահմանած կետերը պիտի պահպանվեն։ Կարող է չլինի պատերազմ, բայց արևի վրա չի կարելի հույս դնել։ Ոչ թե Թրամփի վրա։ Չի եղնի։ Ինչ խաղաղություն եկավ, ինչ բերեց։ Խաղաղություն էր իրա բերածը։ Ես ծանոթ եմ գրեթե 85 խաղաղության պայմանագրերի ամբողջ աշխարհում միջազգային մակարդակով եւ շատ հարգելի մարդկանց ստորագրությամբ եւ շատ մեծ ստատուս ունեցող նույնիսկ միջուկային երկրների խաղաղության։ Խաղաղություն բառը ահավոր չարչրկված եւ շատ վտանգավոր բառ է։ Բոլորը միամտորեն ասում են խաղաղություն, չի եղել այդպիսի հայտարարված խաղաղություն, որ դրան անմիջապես չհաջորդի պատերազմը։ Միանշանակ է դա։ Իսկ ինչ վերաբերում է այդ մարդուն, որի անունը մարդ էլ չեմ կարող ասել, անունն էլ չեմ կարող տալ։ Անկեղծ ասած, էլի եմ կրկնում, մենք կատաստրոֆիկ վիճակում ենք։ Չեմ կրնա ասեմ, ինքը փոքր մարդ է, ինքը չի կրնա խաղաղություն բերել։ Խաղաղություն պիտի բերեն, как минимум, Թրամփը, Պուտինը եւ բանը, Չինաստանը, Սի Ցզինպինը։ Եթե այդ երեքը ուզեցան, խաղաղություն կլինի։ Ու կրնամ գումարեմ Հնդկաստանը, կրնամ գումարեմ բան։ Խաղաղությունը մեծ բան է, որ պիտի մեծ փողի բազար է էլի մոմենտի։ Ձևական խաղաղությունը ո՞ւմ է պետք։ Իհարկե ոչ, Փաշինյանը չի կարող, պատերազմը անսպասելի է, կարող է լինել։ Մեր պապական հողը հայը պետք է պաշտպանի, չգիտեմ, պետք է տեր կայնի իր հողին։ Կսեն, ես էլ ստորագրել եմ։ Ստորագրությունը ցույց կտան, ժողովուրդին կհավատացնեն, որ պիտի չեղնի։ Հավատա Նիկոլին է вообще տանել չեմ կրնա, այ էդի կսա։ Ես չեմ հավատում պատերազման, պայման կլինի, բայց մեզ մի հատ լավ ղեկավար է։ Նախ պիտի ասեմ, քանի հայ ժողովուրդը ոտքի վրա է ու քանի իր հարևանը Թուրքիան է, պատերազմը չի ավարտվել։ Պատերազմը կավարտվի այն ժամանակ, երբ որ հայը կհաղթի։ Հասկանալի է ինչ եմ ուզում ասեմ, այսինքն պատերազմը սպեցտեմպես նախ չէր էլ ավարտվել, որ հիմա նորից շարունակվի կամ ոչ, պատերազմ միշտ էլ լինելու է, քանի դեռ մեր հարևանները այս երկու գազաններն են։